Ով ինձ մոտ եղել է խորհրդատվության, աղջիկները գիտեն։ Ընդունելությունը անհատական է, ֆիքսվում է ժամը, օրը, դուք մոտենում եք, եւ երբ որ դուք մոտենում եք խորհրդատվության, մենք աշխատում ենք լիարժեք, դա կարող է լինել 30, 40 րոպե, լինում է նաեւ մինչեւ 1 ժամ, կախված խնդրի բնույթից, եւ այդ ընթացքում ես զանգերի չեմ պատասխանում։ Պատկերացնում եք, խորհրդատվության ընթացքում զրույցը կիսատ թողնելով ես պատասխանում եմ այլ անձի հարցերին, եւ դա մեկ-երկու հարց չի լինում հիմնականում, այն բավականին շատ է, կամ այլ թեմայի շուրջ սկսում եմ զրուցել, եւ դա բավականին, կարծում եմ, տհաճ է լինելու ձեզ, իսկ ես դա դիտարկում եմ որպես անհարգելից վերաբերմունք, թե այդ պահին գտնվող ներսում պացիենտի հանդեպ, թե այն անձի, ում հետ ես խոսում եմ, որովհետեւ հարցի պատասխանը հնչելու է կարճ, հստակ, առանց մեկնաբանության եւ կարող է էլի հարցերի հիմք դառնալ։ Հետադարձ կապը անձամբ ես եմ հաստատում, զանգերին պատասխանում եմ անձամբ ես, երրորդ անձը տեղյակ չի լինում մեր զրույցների մասին, ախտորոշումների, այնպես որ այդ առումով լինում ենք հանգիստ, եւ որպեսզի ես կարողանամ անձամբ պատասխանել, որպեսզի մենք կարողանանք քննարկել մանրամասը այն թեման, որը ձեզ այդ պահին անհանգստացնում է, ես խնդրում եմ, շտապ դեպքերում գրում եք Viber, WhatsApp, եթե ոչ, պարտադիր հետ եմ զանգում։